Խորցավով տեղեկացանք մեր համակարգացի Էրիկ Աբովյանի և եվս երկու զինծառայողի մահվան մասին։ Թշնամուն դաս չեղավ ապրիլյան պատերազմը, հերթական դիվերսիոն գործողություններով Ադրբեջանը նորից փորձեց խաթարել մեր երկրի խաղաղությունը, բայց մեր տղաների սխրանքի շնորհիվ ետ շպրտվեց, տալով մեծ կորուստներ։ Մեծ վիշտ է, որ այդ գործողությունները մեզանից խլեցին երեք երիտասարդի կյանք, որոնք հանուն բոլորիս զոհվեցին հանուն մեր սահմանների պաշտպանության և մեր երկրի անվտանգության։ Իմ խորին ցավակցությունն եմ հայտնում Էրիկ Աբովյանի և նրա հետ հերոսաբար զոհված զինծառայողների հարազատներին, ընկերներին, համակաղաքացիներիս։ Էրիկը մեր հերոսը, մեր զինվորը ընդմիշտ կմնա մեր հիշողության մեջ, որպես ազնիվ, բարեխիղճ և հայրենասեր հայորդի։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Նախորդային առավոտյան ժամը 6-ին Տավուշի մարզի Չինարի համայնքի բնակիչներն արթնացել են կրակոցների ձայներից, թեև կրակոցների ուղղությունը գյուղի կողմը չէր, բնակիչները հասկացել են, որ դրանք տարբերվում են։ Կրակոցները լսելով գյուղի ազատամարտիկները հավաքվել և բարձրացել են դիրքեր, սակայն նրանց աջակցության կարիքը չի եղել։ Առաջացավ մի պահ, որ աշխարհազորենները բարձրացան դիրքեր օգնելու, սակայն դրա անհրաժեշտությունը չեղավ, քանի որ մեր բանակը անկոտրում է, բանակը կանգնած է, զինվորականները կարողացան արագ կազմակերպել և ամեն ինչ նորմալ է այսօր, գյուղի վրա կրակոցներ չեն եղել, դիրքային կրակոցներ են եղել, խաղաղություններում ժողովուրդներ սովորականի նման մեր առօրյա զբաղում ենք արդեն։ Ժամը 6-ին մոտավորապես Արաբոդյան սկսվել, 8-10-ը արդեն բան արավելի։ Առավոտ եղել, հետո ենք իմացել, որ ինչ է կատարվել։ Դեպքի ժամերանց տեղեկատվություն տարածվեց, որ դեկտեմբերի 29-ին առավոտյան 7-ի սահմաններում դիվերսիոն հարձակում է գրանցվել Հայաստանի զինված ուժերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամլոք հարտուղար Արծուն Հովանեսյանը վաղ առավոտյան իր Facebook-յան էջում հայտարարություն էր տարածել, որ Տավուշի մարզի Չինարի գյուղից դեպի հարավարևելք կնկած պետական սահմանի հատվածում ադրբեջանական զորքերը ձեռնարկել են դիվերսիոն ներթափանցման փորձ։ Հայաստանի զինված ուժերը մարտի են բռնվել հակառակորդի դեմ, կիրառվում է դիպուկահարների և նռնական նետերի կրակ, որը շարունակվում է։ Հայաստանի զինված ուժերը լիովին վերահսկում են իրավիճակը, կանխելով հակառակորդի ոտնձգությունները, ասված է հաղորդագրության մեջ։ Ժամերանց Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները չեզոքացրել են ադրբեջանական զորքերի նախահարցակ գործողությունները, հակառակորդը հետ է շպրտվել, տալով զոհեր և վիրավորներ, այդ թվում նաև մեր մարտական դիրքերի հատվածում։ Ցավոք, մարտական գործողությունների ժամանակ հայկական կողմը ևս կրել է կորուստներ։ Հայաստանի պետական սահմանի պաշտպանության համար մղված մարտերի ընթացքում զոհվել են ավագ լեյտենանտ Շավարժ Մելիքյանը, շարքայիններ Էդգարդ Նարարյանը և Էրիկ Աբովյանը։ Վերջինը Լոռու մարզի Ստեփան Ավան քաղաքից էր։ Սահմանամերջ Չինարի համայնքում մինչ կրակոցների դադարելը հույս ունեին, որ հայկական կողմը զոհեր չի ունենա։ Փառքը պատիվ մեր զինվորներին, որոնք կարողացել են դիմակայել, դիմադրել և ոչ մի քայլ հետ չեն նահանջել, ոչ մի զիջում, դիրքը կարողացել են պահպանել, բայց ցավոք սրտի զոհեր ունենք և մենք ամբողջ գյուղովից հավաքցում ենք զոհվածների ընտանիքներին, սկում ենք մեր երեխեքի մահը։ Փառք մեր ոնց, որ կարողացել են դրանց առաջն առնեն։ Արծուն Հովանեսյանը իր Facebook-յան էջում նշել է նաև, որ Հայաստանի պաշտպանության նախարարությունը տիրապետում է ադրբեջանական կողմից հայկական պետական սահմանի խախտման անհերքելի ապացույցների, տեղի ունեցած սադրանքի ոչ պատասխանատվությունը կրում է ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի մամուլի ծառայության պաշտոնական հաղորդագրությունից տեղեկանում ենք, որ այսօր տեղի է ունեցել սահմանին զոհված Էրիկ Աբովյանի հոգեհանգստի արարողությունը, որին ներկա են գտնվել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը և բարձրաստիճան զինվորականներ։ Մեր համակարգացի Էրիկ Աբովյանի հուղարկավորությունը տեղի կունենա դեկտեմբերի 31-ին ժամը 13-ին Սուրբ Սարգիս եկեղեցուց։ Բարթայացք բարի շպի, վերջին խոսքեր պատիվ ուներ, բիբլիական ասիսի պես, դուխ միշտ նոխուն հայոց սպաներ, պատիվ ուներ։ Կրակոցներ ուշքին պայթյուն, հետո իջավ քարտուցում, առաջադրանքը կատարված է, արցունքը մեր փառքաստուն, նամակներ ձեռքս էր այրում, ախ չգիտեք ոնց էի ուզում,
ապրել։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս աստծուն պատիվս ինձ, զայնքս որդում սիսկ սերս, մայրերին կտամ։ Վարդայած կպարի ժպի, վերջին խոսքեր պատիվ ուներ, բիբլիական մասիսի պես, դուխ միշտ խիզախ հայոց սպանել, պատիվ ուներ։